Գեղարքունիքի մարզի Ծափադաղ գյուղում երեքամյա երեխա է կորել։ Ինչպես Օրագիր Նյուզին են պատմել կորած երեխայի ընտանիքի հարևանները, երեքամյա Տիգրանը տան մոտակայքից է կորել։ Հարևաններից մեկն անանուն մնալու պայմանով պատմել է, որ երեխան կորել է նախօրեին մանկապարտեզից վերադառնալուց հետո։ Ըստ նրա, ընտանիքում հինգ երեխա կա։ Հայրը շատ խելոք մարդ ա, բայց մայրն անընդհատ երեխեքին ծեծում է, եղել ա, որ երեխեքին կապտուկներով ենք տեսել, պատմել է հարևանը։ Նրա խոսքով՝ մայրն աշխատում է տեղի ռեստորաններից մեկում որպես հավաքարար։ Մորն իրիկունը ոստիկանները քաղմաս են տարել, չգիտեմ, խոսակցություններ կան, որ կարող է հենց մոր մատն էլ խառը լինի երեխու կորելու մեջ, պատմել է համագյուղացին։ Գյուղացիները նշել են, որ մայրը երեխաներին անուշադրության է մատնել, երեխաները միշտ եղել են կեղտոտ հագուստով, սոված, այդ պատճառով էլ, ինչպես պատմել է աղբյուրը, հնարավոր է երեխաներին տեղափոխեն մանկատուն։ Հավելենք նաև, որ երեկ երեկոյան հայտնի դարձավ, որ Գեղարքունիքի մարզի Ծափադաղ գյուղում երեքամյա երեխա է կորել։ Հավելենք նաև, որ նմանատիպ դեպքերը վերջին շրջանում Հայաստանում շատ են տեղի ունենում։ Ինչպես օրեր առաջ էլ հայտնեցինք, ամիսներ առաջ կորած, այնուհետև գետում գտնված փոքրիկ Տիգրանի հայրն էր մահացել։ Պաստաֆարյանը ֆեյսբուքյան էջում գրում է. Համացանցում սգում են Մարմարիկում կորած և ապա ջրախեղդ եղած երկուամյա Տիգրանի հոր Նորայրի մահը։ Մարդկանց սգալու անկեղծության մեջ չեմ կասկածում։ Միանում եմ բոլոր ցավակցական խոսքերին, աղոթքներին։ Բայց հիշում եմ, թե ինչպես ամիսներ առաջ հազարներով մարդիկ առանց գիտակցելու սեփական խոսքի հնարավոր ազդեցությունը հենց այս ընտանիքի անդամների համար քննարկումներում երբեմն անկաշկանդ ու սուր քննադատության էին ենթարկվում նաև ծնողները, որ ուշադիր չեն եղել երեխայի նկատմամբ։ Տեղից էլ տղամարդու վիճակը ծանրագույն էր, երեխայի անհետանալուց րոպեներ առաջ վերջին տեսնողը նա էր եղել։ Ինչ գիտենք, թե նրանց տան պատերի ներսում ով և ում է մեղադրել, որ ուշադիր չի եղել։ Ինչ գիտենք, թե ֆեյսբուքյան մեկնաբանություններում գրված այդ հանդիմանանքներն ինչպես են սնուցել այդ ամենը։ Չեմ պնդում, թե սնուցել են, չեմ էլ կարող բացառել, որ ծնողները կարդացած լինեն ու իրենք իրենց կամ միմյանց մեղադրած լինեն, ով գիտե։ Նրանք էլ մեր նման մարդիկ էին, միգուցե գրանցված սոցիալական ցանցերում ու փորձում էին անգամ սոցիալական ցանցերում կամ տեղեկություն գտնել, թե որտեղ փնտրեն երեխային, կամ մխիթարանքի ու զորակցության խոսքեր լսեն։ Երկու բան ակնհայտ է. մեկ, հայրը հոգեպես անասելի տառապել է ողբերգությունից ու չդիմացավ տառապանքներին, և երկու, բոլորը պետք է գերագույնս զգույշ լինեն իրենց ամեն բառի հանդեպ, մանավանդ որ այս օրերին բոլորը միմյանց վրա խողխող են անում քրիստոնեական հավատքի, Աստծո համար։ Մի քիչ քրիստոնյա եղեք, գրել է Ստյոպա Սաֆարյանը։ Հավելենք նաև, որ երեկ հայտնի էր դարձել, որ Մարմարիկում անհետ կորած, ապա ջրախեղդ հայտնաբերված երկուամյա Տիգրանի հայրը մահացել է։ Մայիսի 4-ին հաղորդվել էր, որ Մարմարիկ գյուղում կորել էր 2 տարեկան Տիգրանը։ Նրա մարմինը գտնվեց միայն 20 օր անց, հենց Մարմարիկ գետում։ Մարմարիկ գյուղից Հրապարակին հայտնել են, որ երիտասարդ տղամարդու մահվան պատճառը ինֆարկտն է։ Տեղացիները պատմել են, որ տղամարդը երեխայի մահվանից հետո ծանր առողջական վիճակում է հայտնվել։ Պարբերաբար բարձր ճնշում է ունեցել, իսկ ժամեր առաջ հերթական բարձր ճնշման արդյունքում ինֆարկտից մահացել է։ Հավելենք նաև, որ ավելի վաղ տեղեկացրել էինք ողբերգական դեպքի մասին։ Հիշեցնենք, մայիսի 4-ին հաղորդվել էր, որ Մարմարիկ գյուղում կորել էր 2 տարեկան Տիգրանը։ Նրա մարմինը գտնվեց միայն 20 օր անց Մարմարիկ գետում։ Քննչական կոմիտեից հայտնել էին, որ դեպքի առթիվ նախաձեռնված քրեական վարույթի նախաքննությունը շարունակվում է։ Վարույթը նախաձեռնվել էր քրեական օրենսգրքի 155-րդ հոդվածի առաջին մասով։ Նշենք, որ այդ օրերի ընթացքում, երբ փնտրվում էր փոքրիկ Տիգրանը, ժամանակ առ ժամանակ կեղծ լուրեր էին տարածվում համացանցում, թե գտնվել է Տիգրանը, թե զանգել են, սպառնացել են, որ Տիգրանը իրենց մոտ է և գումար է հարկավոր և նմանատիպ այլ տեղեկություններ։ Ընտանիքը ժամանակ առ ժամանակ հանդես էր գալիս հարցազրույցներով, նշելով, որ նման տեղեկությունները սուտ են։ Ընտանիքի հայրը լրագրողների հետ զրույցում ժամանակին ասել էր, որ չի հասկանում, թե ինչպես կարող է հայը հայի հանդեպ նման կերպ վարվել։ Ամիսներ առաջ այս պատմությունից մենք մանրամասներ էինք փոխանցել ձեզ։ Մայիսի 4-ին Կոտայքի մարզի Մարմարիկ գյուղում անհետացած երկուամյա Տիգրան Մանուկյանի հայրը՝ Արթուր Մանուկյանը, կիսվել է որդու անհետացման դեպքի վերաբերյալ իր մտահոգություններով։ Նա ասել է, որ ավելի հակված է կարծել, որ երեխային տարել են։ Նրա խոսքով, չնայած փրկարարները ջանքեր են գործադրում՝ որոնելով Տիգրանին Մարմարիկ գետում և Հայաստանի Հանրապետության այլ տարածքներում, մինչ այժմ որևէ հետք չի հայտնաբերվել։ Նա ընդգծել է, որ գետից տարբեր կենդանիների դիեր են դուրս բերել, սակայն իր որդու հետքը չկա։ Ոչ մի հետք չկա, այս ջրից ինչ ասես հանել են՝ կատու, գառ, հորդ, հավ, բայց փաստն այն է, որ երեխաս չկա։ Չկա կոշիկ, չկա շոր, իրենից ոչինչ չկա։ Ոչ մի վարկած էլ չեմ բացառում։ կարող ա տարել են, կարող ա որն ա, այսօր փաստը վկայում է, որ ես հակված եմ նրան, որ ավելի շատ նրան տարել են», նշել է փոքրիկի հայրը։ Տիգրանի հայրը նաև կեղծ է որակել դրամահավաքի մասին տեղեկությունները։ Օրեր շարունակ ֆեյսբուքյան էջերում տարածվում էին լուրեր, թե դրամահավաք է իրականացվում Տիգրանին փնտրելու համար։ Ինչպես նաև դրամահավաքի վերաբերյալ տեղեկությունն այն էր, որ գումարի դիմաց պահանջել են Տիգրանին։ Չգիտեմ, մեծ սայթերով, յութուբով դնում են, թե ծնողներից էսքան գումար են պահանջել, դրամահավաք ենք անում։ Ժողովուրդ ջան, չկա նման բան, ապատեղեկատվություն է, մի հավատացեք, ասել է նա։ Նա նշել է, որ նման բան լինելու դեպքում ինքը անձամբ հայտարարությամբ հանդես կգա ու խնդրել է նաև, որ որևէ մեկը իրեն գումար չփոխանցի։ Բարձր տեխնոլոգիաների արդյունաբերության նախարար Մխիթար Հայրապետյանը հայտնել է, որ Մարմարիկ գյուղում երկուամյա Տիգրանի առեղծվածային անհետացման դեպքով իրենք ուսումնասիրում են հնարավոր տեխնոլոգիական միջոցների կիրառման հնարավորությունները։ Նախարարը նշել է, որ դեռ նախորդ շաբաթ անձամբ է խորհրդակցել ոլորտի մասնագետների հետ, պարզելու, թե արդյոք հնարավոր է որոշակիություն մտցնել դեպքի հանգամանքներում՝ օգտագործելով տիեզերական լուսանկարներ։ Նրա խոսքով, վերջին օրերի ընթացքում Հայաստանի կառավարությունն ինտենսիվ աշխատանք է տարել միջազգային առաջատար տեխնոլոգիաների շուրջ երկու տասնյակ ընկերությունների հետ, սակայն մինչ այժմ ստացված տվյալներով եղած արբանյակային լուսանկարներից ամենանորը թվագրվում է ապրիլի 26-ին, ինչը բավարար չէ դեպքի ճշգրիտ պատկերը վերականգնելու համար։ Մենք աշխատում ենք ամենօրյա ռեժիմով, հասկանալու, թե արդյոք հնարավոր է որևէ կերպ ստանալ լրացուցիչ տվյալներ այն օրվա վերաբերյալ, երբ տեղի է ունեցել երեխայի անհետացումը, նշել է նախարարը։ Հիշեցնենք, որ Տիգրան անունով երկուամյա տղան Մարմարիկ գյուղում անհետացել է հանկարծակի և առեղծվածային պայմաններում, ինչն առաջացրել է լայն հասարակական հետաքրքրություն, ինչպես նաև մտահոգություն։ Հայաստանի Հանրապետության ներքին գործերի նախարարության փրկարար ծառայության հատուկ նշանակության փրկարարական աշխատանքների իրականացման կենտրոնի փրկարարական ջոկատների և Կոտայքի մարզային փրկարարական վարչության, Աբովյանի, Հրազդանի, Չարենցավանի, Գավառի փրկարարներն ու Սևանի ջրասուզակները շարունակում են մայիսի 4-ից Կոտայքի մարզի Մարմարիկ գյուղի բնակիչ երկուամյա Տիգրանի որոնողական աշխատանքները։ Նշենք նաև, որ Տիգրանի անհետացման վերաբերյալ տարբեր վարկածներ կան։ Ոմանք ասում են, որ ընտանիքը թշնամիներ ուներ և հենց այդ թշնամիներն էլ որոշել են իրենց վրեժը լուծել։ Լրագրողները հարցրել են Տիգրանի հայրիկին, արդյոք կա այնպիսի մարդ, ով կարող էր նման քայլի գնալ, սակայն Տիգրանի հայրը դժվարացել է մտաբերել մեկին, ով կարող էր երեխային տանելով նման քայլի գնալ։ Նաև լուրեր են պտտվում, թե Մարմարիկ գյուղում այդ օրերին գնչուներ են եղել։ Շատերը կարծում են, որ հենց այդ գնչուների ձեռքի գործն է և հենց նրանք են տարել փոքրիկ Տիգրանին։ Մարդիկ նաև կասկածելի էին համարում հարևաններին, կարող եմ միայն ասել, որ մեծամասնության մոտ հավատ չկա, որ երեխան գետն է ընկել։ Ճարահատված առավոտից երեկո փնտրում են, բայց չգիտեն երեխան այնտեղ է, թե ոչ։ Պանորամայի հետ զրույցում նշել էր Վահան Ղարիբյանը, ով ընկերների հետ մի քանի օր շարունակ մասնակցել է Մարմարիկ գյուղում կորած 2 տարեկան Տիգրանի որոնողական աշխատանքներին։ Ղարիբյանը նշել է, որ անօդաչու թռչող սարքերով որոնողական աշխատանքներ են կատարել գետի և մերձակա բոլոր հատվածներում, սակայն որևէ հետք չկա։